Հարգելի հայրենակիցներ, իշխանազավթն ունի կիրառվող ընդամենը մեկ բանաձև, և այդ բանաձևը հետևյալն է. Մարդկանց օգտագործիր ու դեն նետիր, և այս բանաձևը կիրառման որևէ բացառություն և սահմանափակում չունի։ 2018-ին անձայն ընդհատակ անցած պաշտոնյայից մինչև ակտիվիստ, վաստակավոր և ժողովրդական կոչում ստացած 2018-ին ձագաղների և ծաղկեպսակների ֆոնին կոկորդ պատրողից մինչև օլիգարխ հարմարված և արդեն խոշոր սեփականատեր դարձած։ Կարմիր գծերի համար 2018-ին փողոց դուրս եկած քաղաքացի, որը հիմա կամ հայրապատիկ ավել պտի վճարի, կամ էլ կանգնելու տեղ քաղաքում չի ունենա։ Դատարաններից դժգոհող քաղաքացի, որ հիմա ուղղակի տեխնիկական պատճառներով անգամ հնարավորություն չունի դատարան դիմելու ահռելի տուրքերի պատճառով։ Ուսուցիչ, որ իր առաքելությունն էր համարում 2018-ին անչափահասներին փողոց ուղորդել, հիմա ցավոք արդեն անաշխատանք է։ Լրագրողներ, որ 2018-ին ազգային ժողովի օթյակում պար էին բռնում, բլոգերներ, ստատուս գրողներ, դե հիմա դրա համար Հայաստանում ընդհանրապես բանտ են նետում։ Չակերտավոր պրոֆեսիոնալներ, ոչնչին չխառնվող չակերտավոր մասնագետներ, բուհեր, օրինակ ինձ շատ հետաքրքիր է, թե Սարյան, Թումանյան փողոցներով պիտի փակի իշխանազավթի համար, եթե ինքն արդեն Բրյուսելը փակում է։ Ավտոներկրողներ, որ 2018-ին իրենց մեքենաները թողնում էին փողոցում, հիմա ձեզ չեն թողնում մեքենաներ գրել։ Մսավաճառներ, ձկնորսներ, ձկնաբույծներ, գյուղատնտեսներ, խաղողագործներ, Ստեփանակերտի հրապարակում իշխանազավթին ծափերող ողջունած մարդիկ, հիմա արդեն առանց Արցախի, առանց Ստեփանակերտի, ուղղակի փաստականի թուղթ ունեցող հասարակ քաղաքացիներ։ Գոնե հիմա հասկացել եք, թե ձեզ ոնց օգտագործեց ու դեն նետեց։ Հիմա հասկացել եք, որ այն ամեն ինչից իբր խոսում էր, դժգոհում էր, բողոքում էր, այդ ամեն ինչն ուղղակի ենթադրում էր ինքն իր համար ունենալ։ Եվ ձեր վրա օրեցօր ավելացող այդ ֆինանսական բեռը գնում է ընդհանրապես պարգևավճարներ իրենց բաժաններում և այդ պարգևավճարների ֆոնդն ավելացներում։ Այս վերջերս ընդհանրապես 4 գերատեսչության, 4 գերատեսչության պարգևատրումներն եմ հաշվել, գերազանցել է 5 միլիարդ դրամը։ Եվ այս ամենը իրենք արեցին ամենակեղտոտ ձևով ձեզ խաբելով, արեցին ամենակեղտոտ մեթոդներով ձեզ օգտագործելով, ասում են իբր ձեզնից մեկն են, ասում են իբր ձեր կողքին են, բայց այս ամենին վերջ կա, հարգելի հայրենակիցներ, և վերջ լինելու է, երբ մենք սրանից ազատվենք։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ դրանից հետո երկրի անվտանգային համակարգն է վերականգնվելու, և ձեր կյանքը բարդացնող բոլոր որոշումները ուղղակի ուժը կորցրած են ճանաչվելու։